Kemp Mobile. Ko Tavaim Banka. Արդ Նյուզ-ի եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի հուլիսի 27-ի թողարկումը։ Տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ Կառավարությունն այսօրվա նիստում 2 միլիարդ 314 միլիոն դրամ է հատկացրել 93 մանկապարտեզի գույքի ձեռքբերման եւ Գեղարքունիքի մարզի Գեղամասար բնակավայրի մանկապարտեզի նորոգման համար։ 93 մանկապարտեզից 26-ը նորակառույց է, 14-ը վերակառուցված, 54-ը հինանորոգված։ Գործադիրը նպատակ է դրել մինչև 2026 թվականը կառուցել ու վերակառուցել 500 մանկապարտեզ։ Կառավարության նիստի մյուս մանրամասները ռեպորտաժում։ Կառավարությունն այսօրվա նիստում որոշում է կայացրել ԿԳՄՍ նախարարության 2024 թվականի պետական բյուջեով հատկացված միջոցների հաշվին կատարել 2 միլիարդ 314 միլիոն 386 հազար դրամի վերաբաշխում, որը կուղղվի ավարտված եւ ավարտվող շինարարությամբ 93 մանկապարտեզները գույքով ապահովելուն։ Նաև անհետաձգելի ծրագրերի շրջանակում Գեղարքունիքի մարզի Գեղամասարի մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքները մեկնարկելուն։ Աշխատանքներն իրականացվում են կառավարության 500 մանկապարտեզների կառուցման, վերակառուցման, հիմնանորոգման ծրագրի շրջանակում։ 500 մանկապարտեզների ծրագիրը ոչ միայն շինարարության մասին է, այլ այդ շենքերը ամբողջական նոր գույքով հագեցնելու։ Ըստ այդմ արդեն իսկ այս պահին 2023-ի ավարտի դրությամբ 144 նախադպրոցական հաստատություններում աշխատանքները ավարտվել են։ Պետք է ասեմ, որ այս պահի դրությամբ ավարտված հաստատությունների թիվը ավելի մեծ է, 159 հաստատություններ, եւ հիմա էլ արդեն տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ աշխատանքների արդյունքում առանձնացրել ենք այն մանկապարտեզների ցանկը, որտեղ շինարարությունը ավարտվում է, սակայն գույքով ապահովման խնդիր կա։ 93 մանկապարտեզներից նորակառույց է 25-ը, վերակառուցված 14-ը, հիմնանորոգված 54-ը։ Վարչապետը հետաքրքրվեց, թե այդ 93 մանկապարտեզները 2024-ին կգործեն, ԿԳՄՍ նախարարն էլ դրական պատասխան տվեց։ Ի պատասխան Փաշինյանը թվարկելով այդ մանկապարտեզները ավելացրեց. Ուզում եմ հիշեցնել, որ այս մանկապարտեզները հիմնականում 95% եւ ավել տոկոսը կառուցվել են սուբվենցիոն ծրագրերով։ Ուզում եմ հիշեցնել նաև, որ սուբվենցիոն ծրագրերում կառավարության ֆինանսավորման մասնաբաժինը մանկապարտեզների մասով առնվազն 70% է, տեղ-տեղ նաև միջև 85%, այսինքն ֆինանսավորվել է կառավարության կողմից։ Կառավարության ղեկավարը դիմելով ԿԳՄՍ նախարարին նշեց, կարևորը որակն է, միաժամանակ տեղեկացնելով, որ այցելելու է այդ մանկապարտեզներ, հասկանալու թե ինչ գույք է ձեռք բերվել։ Այսօրվա նիստին դրական եզրակացություն տրվեց նաև արտադրադատության նախարարի տեղակալ Կարեն Կարապետյանի ներկայացրած նախագծին, որով նախատեսվում է պետական բյուջեից լրացուցիչ միջոցներ հատկացնել նախարարությանը 2024 թվականի հուլիսի 1-ից հանրային պաշտպանի գրասենյակի 15 հաստիկ ավելացնելու նպատակով։ 69 հաստիկները ավելացնելով մինչև 84, ինչպես գիտեք, քրեադատարական օրենսդրական նոր փոփոխություններով եւ պաշտպանների պարտադիր գործառույթների ընդլայնմամբ պայմանավորված հանրային պաշտպանների հաստիկների քանակը 2022 թվականին պետական բյուջեի լրացուցիչ միջոցների հաշվին 10 միավորով ավելացվեց եւ դրանով որոշչապով մեղվեց նրանց ծանրաբեռնվածությունը, այնուամենայնիվ հանրային պաշտպանների գործերի քանակը շարունակաբար աճում է, այսպես 23 թվականին հանրային պաշտպանի գրասենյակի կողմից վարած քրեական գործերի քանակը աճել է մոտ 40%-ով, 2023-ին գրասենյակը վարել է 4400 ավելի գործ, քան նախորդ տարի։ Վարչապետը ընդգծեց, որ այս նախագիծը դիտարկվում է արդարադատության ոլորտի բարեփոխումների շրջանակում։ Նիկոլ Փաշինյանը տեղեկացրեց նաև, որ ԵԽԽՎ-ն բարձր է գնահատել դատական համակարգի անկախության պահպանման ուղղված Հայաստանի կառավարության բարեփոխումները։ Իհարկե նաև նշել է մի շարք մարտահրավերների մասին, եւ այդ մարտահրավերների մասին մենք նույնպես գիտենք այդ խնդիրների հարցերի, եւ ընդհանուր առմամբ մեր կամքն է, որպեսզի մենք հետեւողական եւ անհոգնել գնանք Հայաստանի Հանրապետության դատական համակարգը իրական անկախությամբ ապահովելու ճանապարհով, եւ կարծում եմ նաեւ անկախությունը եւ արդար դատականության իրավունքի հասանելիությունը ապահովելու իմաստով հանրային պաշտպանի ինստիտուտի ուժեղացումը շատ կարևոր է, եւ մենք նաեւ սրա հետ կապված ունենք որոշակի պատկերացումներ, եւ այդ պատկերացումները հետեւողականորեն
կյանք են կոչելու։ Դրական եզրակացության արժանացան չզեկուցվող 49 հարցերը, որոնցից մեկը վերաբերում է Արցախի ազգային անվտանգության ծառայության նախկին աշխատակիցների Հայաստանի նույն գերատեսչությունում աշխատանքի անցնելու հնարավորությանը։ Նշվում է, որ Արցախի ազգային անվտանգության ծառայության բազմաթիվ աշխատակիցներ ցանկություն են հայտնել շարունակելու ծառայությունը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության մարմիններում։ Ուստի կառավարությունը այս որոշմամբ նրանց կտա այդ հնարավորությունը։ Նախագծով առաջարկվում են նաև Հայաստանի ազգային անվտանգության մարմիններում ծառայություն անցնելու հնարավորություն տալ 2023 թվականի սեպտեմբերի 19-ի դրությամբ Արցախի ազգային անվտանգության ծառայությունում պաշտոն զբաղեցրած անձանց։ Կանադան Հայաստանի Հանրապետության կառավարության մշակած խաղաղության խաչմերուկ նախագիծը տարածաշրջանային հաղորդակցության ուղիների ապաշարժը փակման առումով իդեալական լուծում է համարում։ Արմեն Պրեսի հետ զրույցում Կանադայի արտակարգ և լիազոր դեսպանն է նշել։ Կանադայի փորձից մենք տեսնում ենք տարածաշրջանային տնտեսական համագործակցության և ինտեգրման օգուտը։ Մենք ունենք ԱՄՆ-ի և Մեքսիկայի հետ հյուսիսամերիկյան ազատ առևտրի համաձայնագրի հսկայական օգուտները, և դա մեզ բոլորիս շատ ավելի բարգավաճ է դարձրել, ինչպես նաև ամրապնդել է մեր գործընկերությունն, ավելացնելով այդ տնտեսական կապերը։ Այսպիսով, ողջ հարավային Կովկասում առևտրային կապեր ունենալու տրամաբանությունը միանգամայն պարզ է և օգուտ կբերի բոլոր մասնակիցներին։ Այնուամենայնիվ, դա պետք է տեղի ունենա փոխադարձության և միմյանց ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքի հիման վրա։ Խաղաղության խաչմերուկը կարծես իդեալական լուծում է։ Այն միավորում է տարածաշրջանի բոլոր երկրները։ Այն կառուցում է այդ տնտեսական կապերը։ Այն իսկապես ապահովում է շահեկան հաղթանակ բոլորի համար։ Եվ նորից ես դա անկալում եմ որպես զուգահեռ այն համագործակցությանը, որը զարգացրել և ընդլայնել են եվրոպական երկրները, ստեղծելով Եվրամիությունը, կրկին որպես զուգահեռ նաև Հյուսիսային Ամերիկայի համաձայնագրերը։ Այսպիսով սա կարծում եմ, որ Հայաստանի խաղաղությանն ուղված հավատարմության շատ հստակ ցուցադրումն է, որը ձգտում է առաջ շարժվել դեպի ապագա և կառուցել տարածաշրջանային տնտեսական ինտեգրացիա ողջ հարավային Կովկասում և ոչ միայն հարավային Կովկասում, քանի որ այնուհետև այն ավելի լայն օգուտ կբերի դեպի Եվրոպա և Ասիա առևտրային ուղիների առումով։ Կարծում եմ, նախագիծը խաղաղության գործընթացին Հայաստանի կառուցողական և բաց հանձնառության շատ հստակ արտահայտումն է, որը ցույց է տալիս, որ այն օգտակար կլինի նաև Ադրբեջանի համար։ Շրջել ենք ջրամբարներով, վտանգավոր բան չենք գրանցել։ Շիրակի մարզպետը այսօր լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է մարզում հեղեղումներին։ Բոլորովին վերջերս, երբ որ ամբողջ հանրապետությունում հորդարատ անձրևներ էր, տեղումների քանակը սպասվածից ավել էր, նաև տեղումնարատ էր Շիրակը, մենք շրջել ենք բոլոր ջրամբարները, թե Թավշուտի ջրամբարը, թե Կառնուտի ջրամբարը, թե Արփի ջրամբարը, թե Հոռոմի, այսինքն Վարդակարի ջրամբարը, և ասեմ, որ մեր մոտ ոչ մի վտանգավոր բան չենք գրանցել, թեպետ Արփի լիճը, այսինքն Արփի ջրամբարը իր ծավալով 105 միլիոն խորանարդ մետր է ամբողջությամբ լցված է։ ՊԵԿ-ը գործարկել է ապրանքների հայտարարագրերի էլեկտրոնային ծանուցման համակարգը։ Մանրամասները պետյակամուտների կոմիտեի պատրաստած տեսանյութում։ Ապրանքների ներմուծման ու արտահանման հայտարարագրերի ամբողջովին ծանուցման համակարգին անցնելուն ընթառաջ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեում ներդրվել է այսպես կոչված մեյլինգ համակարգը։ Ռիսկերի կառավարման դեղին կամ կարմիր ուղի ընտրվելու դեպքում արտահանման հայտարարագրի ներկայացված լինելու վերաբերյալ տեղեկատվությունը կծանուցվի մաքսային ծառայողին։ Աշխատանքը առավել արդյունավետ կազմակերպելու և անարկեր թե զգուշապեհու նպատակով գործարկվել է էլեկտրոնային ծանոթման այսպես կոչված մեյլինգ համակարգը, որը ենթադրում է հետևյալը. Հայաստանի Հանրապետությունից արտահանվող, այդ թվում և ԵԱՏՄ անդամ երկրներ, բոլոր ապրանքների համար ներկայացվող հայտարարագրերը ռիսկերի կառավարման ավտոմատ համակարգի կողմից դեղին կամ կարմիր ուղի ընտրվելու դեպքում հայտարարատուներին այսուհետ անհրաժեշտություն չկա ֆիզիկապես ներկայանալ Երևան քաղաքի Իսակովի 10 հասցեում գտնվող մաքսային սպասարկման կենտրոն։ Մաքսային մարմնի կողմից փաստաթղթերի ուսումնասիրությունն իրականացվում է հեռահար եղանակով։ Անհամապատասխանությունների բացակայության դեպքում հայտարարագրի կարգավիճակը փոխվում է գնահատվածի, որից հետո հայտարարտուն իրազեկվում է այդ մասին համակարգի նշումներ դաշտում և կարող է այցելել ապրանքների գտնվելու վայրի պահեստ, փաստաթղթման հետագա գործողություններն իրականացնելու նպատակով։
Եթե հայտարարագրում հայտնաբերվում են անհամապատասխանություններ, ապա Մաքսային Մարմինը Հայաստանի Հանրապետության Արտաքին առևտրի ազգային 1 պատուհան համակարգի միջոցով հայտարարի նշումներ դաշտում իրազեկում է հայտարարատուին անհրաժեշտ հետագա գործողությունների մասին։ Ներմուծումների մասով ներկայումս նշված համակարգում թեստային կարգով ընդգրկված են 1100-ից ավել տնտեսվարող, որոնք ինքնաշխատ եղանակով ընտրվել են որոշակի չափանիշների հիման վրա, օրինակ մաքսային արժեքի որոշման առաջին մեթոդով իրականացված տնտեսվարողները, նշված տնտեսվարողները անհատապես ծանոթվել են մաքսային սպասարկման սրաճ ներկայանալու վերաբերյալ։ Աննախադեպ հաջողություն վառելիքի շուկայում միջազգային հեղինակություն ունեցող Գալֆ ապրանքանիշը Հայաստանում է։ Միջազգային բարձր հեղինակություն ունեցող Գալֆ ապրանքանիշը գալիս է Հայաստան։ Սա իրականություն է դառնում Silk Capital ընկերության շնորհիվ, ում հետ կնքված համատեղ գործունեության պայմանագրով բարելիքի շուկան կունենա նոր բրենդ, որն արդեն հայտնի է աշխարհի բազմաթիվ երկրներում և կսահմանի սպասարկման և որակի նոր չափանիշներ հայաստանյան շուկայում։ Մեծ թափով մեկներկած աշխատանքների արդյունքում նախատեսվում է մինչև սեպտեմբեր Հայաստանի տարբեր քաղաքներում ունենալ միջազգային ստանդարտներին համապատասխան 10 լցակայան, որոնց թիվը գնալով կավելանա։ Լցակայաններից յուրաքանչյուրը կունենա քիչ գործող շուրջօրյա մարկետ, սննդի կետ, սանհանգույցներ։ Սրանով Silk Capital-ը նոր ճանապարհ է հարթում միջազգային խոշոր ներդրումային ընկերություններին Հայաստան բերելու ճանապարհին։ Դարձիր բաժնետեր, Հայ Էկոնոմբանկը բաժնետոմսեր է թողարկել։ Հայ Էկոնոմբանկը հունիսի 14-ից հոկտեմբերի 31-ը հանդես է գալիս բաժնետոմսերի հրապարակային առաջարկով։ Թողարկվել է 373,135 սովորական բաժնետոմս, յուրաքանչյուրը 5,360 դրամ շուկայական արժեքով։ Բաժնետոմսեր կարող են ձեռք բերել բոլոր ֆիզիկական և իրավաբանական անձինք Երևան քաղաքում և մարզերում գործող բանկի թվով 54 մասնաճյուղից։ Այլ մանրամասների ծանոթանալու համար կարող եք այցելել Հայ Էկոնոմբանկի պաշտոնական կայքէջ։ Այսքանը, կհանդիպենք։